Anoush Chamlian ազգային վարժարանի աշակերտները Հայաստան իրենց ուխտակնացութեն են մոդավորապես ամիս մը ետք, չորեք շաբթի 25 մայիսի առավոտուն, իբրև ուխտավորներ այցելեցին ազգային առաջնորդարան, ուր ընդունվեցան առաջնորդ սրբազանին և հոգևոր հայրերու գոմե, աղոթեցին, առաջնորդ սրբազան հորձերամբ սուրբ հաղորդություն ստացան, ապա նախաճաշի պահեմը ետք, քեղարվեստական հայդակրով մը բադվեցին հյուրընկալները։ Վարժարանի տնօրենության գոմե հաստատված քեղեցիկ ավանդություն մնե այս ուխտակնացությունը։ Օգտվելով վարժարանին մերցագայութենեն, աշակերտները իրենց ուսուցիչներուն և գարկ մձնողներու ընկերակցությամբ հետյոդն հասան ազգային առաջնորդարան ու առաջին հերթին առաջնորդվեցան Սուրբ Դրդատ և Սուրբ Աշխեն Մադուր։ Առաջնորդ սրբազանին գողքինեին, Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հայրեր են, աշակերտներուն գրոնի թասադուները արժանապատիվ դեր Վազկեն քահանա Ատմաջյան և արժանապատիվ դեր Գոմիդաս քահանա Թորոսյան։ Հավաքական աղոթքի ետք աշակերտներն ու անձնագազմի անդամները սուրբ հաղորդություն ստացան ծերամբ առաջնորդ սրբազանեն։ Thank you.
ազգային առաջնորդարանի շրջափակին մեջ գտնվող հուշարձանին առջև միասնապար լուսանգարվել է ետք, աշակերտները առաջնորդվեցան Տիգրան և Զարուհի Դերղազարյան սրահ, ուր տեղի ունեցավ մդերմիկ հանդիպումը։ Գեղարվեստական հայդակրի բաժինով աշակերտները ելույթ ունեցան խմբային արդասանությամբ և թաշնակի վրա երաժշտական գործերով։ Մեզ համար անսահման ուրախություն է, որ մեր ավարտական այս օրերին առիթ ենք ունենում այցելելու ազգային առաջնորդարանն աղոթելու և հաղորդություն ստանալու առաջնորդ սրբազան հոր կողմից, ինչպես նաև ունենալու իր հայրական օրհնությունը մեզ բոլորիս համար։ Սրբազան հայ, մենք խորապես երախտապարտ ենք ձեզ, որ անցնող տարիներին վայելել ենք ձեր օրհնաբեր ներկայացումը մեր վարժարանում և ստացել ենք ձեր խորհուրդները ազնիվ քրիստոնյա և հայրենասեր հայ լինելու համար։ Այժմ, երբ ավարտում ենք մեր երկրորդ տունը համարվող Չամլյան ազգային վարժարանը, խոստանում ենք ձեզ և մեր շատ հարգելի տնօրեն պարոն Մադենլյանի և փոխ տնօրենուհի Տիգին Կապրելյանի և մեր ուսուցիչ-ուսուցչուհիներին, որ նույն աշխատասիրությամբ և կրկապահությամբ պիտի շարունակենք մեր կրթությունը դառնալով օրինակելի ամերիկահայեր մեր գաղութի համար։ Սրբազան հայ, կրկին շնորհակալություն ենք հայտնում ձեր կրած բոլոր նեղությունների համար և վստահեցնում ենք ձեզ, որ պիտի իրագործենք ձեր բոլոր խորհուրդները և հանձնարարությունները մեր կյանքում։ Վահան թեքեյան, երկնի անթիվ աստղերեն, մերն է միայն անիգա, ամեն քիշեր վերը հոն, առաքանձի քղուն վրա, ան գշողա արանցին, այնքան անչափ մուսերեն, որ ուրիս ցերկ մգածես, ձայն բարեց խաղնորեն, ձայն բարեց ու գախեց հոն, մեզ համար, հավիդյան, ան գանթեղն է լույս արած, լուսավոր չեն հայության, ան գենծված, անոչինչ արդասուք է նյութեղ, բլբլացով կացությամբ, բլբլալիք միշտ կանթեղ։ Այդպես հավդաց, ու այդպես թեր կհավդա հայ հոգին, որ միշտ ծածավ, նայեցավ և հարեցավ անցկակին, արդում ծունոտ մասիսին և քիշերներն ալանոր, այդպես և ես, ով մեծ ուր, հավադարձած գանթեղիդ ըսկացի, որ հոգուշ մեզ կզարկես շողը վճիտ, Գեղարվեստական բաժնին մասնակցություն բերավ նաև վարժարանին դնորենը դիար Վազկեն Մադենյան նվակելով թաշնագի վրա։ Իսկ վարժարանի ծնողներեն դոկտոր Վահե Փիրումյան Հայաստան ուղևորութենեն իբրև հիշադակ իր թստեր հետ միասին առաջնորդ սրբազանին նվիրեց մեծաթիր լուսանգարմը Հաղարձինի վանքի լուսանգարը, որ իր ոսպնյակն էր։ Ապա առաջնորդ սրբազան հայրը հագիրջ պատկանմը ուղեց աշակերտներուն։ Եվ առավոտն եկանք, աղոթեցին այնտեղ սուրբ աղոթություն ստացակ Հիսուսի մարմին և արյուն խորհրդանշող, և երբ դուք խոստովանանք եղար, վստահ են ձեր սրդերու մեջ, ձեր հոգիներու մեջ, ինչ մտածումներ որոնք ունեին, որ ձեզ քիչ մը գխանգարեին, հանգիստ պահանջ ունեցաք, ունեցաք հանգիստ պահանջ, անգետը նախաճաշ ունեցանք, հավաքական լուսանգար ունեցանք, և այս պահանալ բայրեցինք բոլորս, որով է դեպ յուրականչիրը շնորհալի և դաղանդավոր աշակերտներ է, և ես վստահ եմ, որ այն ջրակը, այն լույսը, որ մեր հոգիներով մեջ կա, մեր հայդերեն եկած, լուսավորչի գանթեղին նման, այդ լույսը, այդ ջարակայթը մեր հոգիներով մեջ տրված է, մեր հայդերու հավատքին համացայն, և մինչև այսօր կշարունակվի, ձեր ծնողներու կողմ է, բարոն տնօրենին կողմ է և ձեր ուսուցիչներուն կողմ է։ Եվ ես շնորհակալ եմ ասացելության համար, ոչ միայն դուք շնորհակալ դիտի լինաք ինձի, ես հա շնորհակալ եմ ձեզ, բարոն տնօրեն,
Rita Kaprielian, Moushegh, Anoush, որ մեր աշակերտները եկան կարելով դրոցեն ձևովմը ուղտավորությում է եղած ձեզի համար, ինձի համարալ իսկավես կեղեցիկ անմորանալի բան եղան։ Ես կմաղթեմ և կաղոթեմ, որ այն ջրակը և այն լույսը, որ ձեր հոգու մեջ դրված է, Աստուծո կողմէ իբրև շնորհ, ձեր ծնողներու կողմէ իբրև սեր, ձեր դմորենին, ձեր ուսուցիչներուն կողմէ իբրև փաստերագություն և կրկուրան, այդ լույսը մնային գերբով ճարակայթե և ձեր դեմքերը միշտ փայլուն լինան, ինչպես Հիսուսի դեմքը փայլուն եղավ, և թուք ձեր նկարակով, ինչպես Հիսուսի եսկեսները սպինակ եղան, այդպես մաքուրը լինակ, և երբ գավարդեք մեր վարժարանը, ես կհուսամ, կմաղթեմ և կաղոթեմ, որ ցուք այն փաստերագությունը, որը ստացաք Շամլյան ազգային վարժարանեն, այդ մենք իբրև թրոշ բարձր բռնած, որքան մեծնակ, այնքան ավելի լուսավորվի, որքան զարգանակ, այնքան ավելի հիր դառնակ, և որքան մասնակի դառնակ, այնքան ավելի հաջող դառնակ սիրելի աշակերտներ։ Շնորհակալության խոսքը արդասանեց դնորենը, շնորհակալություն հայտնելով այս չերմ ընդունելության համար, միաժամանակ թրվադելով փող դնորենուհին և ծնողաուժանթակ մարմնին ճանաթիր աշխատանքն ու դպրոցի ցանկին մեջ անոնց ներդրումը։ Փակման աղոթքի յետք աշակերտները դպրոց վերադարձան, իրենց հետ տանելով հուշանվեր աղոթակիրքեր և այս երկրորդ ուխտավորութենեն հաջելի հիշադակներ։